Adobe Photoshop-ում հաջորդ հետաքրքիր հատկություններից մեկը, որը շատ է օգտագործում եռաչափ գրաֆիկայում, դա ներկայացումն է օբյեկտի, այսինքն վիզուալիզացիան, և թե ինչպես է Photoshop-ը ռենդերանում մեր օբյեկտը։ Եթե մենք բացենք մեր 3D պանելը և ընտրենք Scene-ը, այսինքն BEM Layer-ը, դուք կտեսնեք, որ մեր մոտ property panel-ում ակտիվանում է scene վահանակը, այսինքն BEM-ի վահանակը, որը ունի 3D print-ի այս վահանակը, որ հետ մենք հետագայում կցանթանանք, սովորական օբյեկտ ներկայացնելու 3D գրաֆիկայի հետ աշխատելու վահանակը, և կոորդինատները, որով մենք կարող ենք փոփոխել մեր BEM-ի դիսկը։ Եկեք քննարկենք այս վահանակը։ Մենք վերևը ունենք preset-ներ, որտեղ ներկայացվում է այն հնարավորությունները, որով որ Photoshop-ը կարող է ներկայացնել մեզ մեր օբյեկտը կամ նրան ռենդեր անել։ Օրինակ, այստեղից մենք կարող ենք ընտրել խորության քարտեզը, և այժմ դուք տեսնում եք մեր խորության քարտեզը, սև ու սպիտակի այս հարաբերությունները, որը որոշվում է խորությունը մեր 3D օբյեկտի։ Մենք այստեղ ունենք նաև wireframe-եր, և օբյեկտը, երբ որ չի երևում, միայն գծերն են երևում, ունենք line illustration, գծերը, որ կարող ենք տեսնել, նորմալները, մեր նորմալ քարտեզը, որով ներկայացվում է օբյեկտ, paint mask-ը, որը մեզ ցույց է տալիս, որ մասերի վրա մենք կարող ենք ներկել, shaded illustration-ը, այսինքն ստվերային իլյուստրացիան, sketch-ը, որը կանաչ խոտի նման դա ռենդերը արված կանաչ մատիտի օգնությամբ, sketch scattered, որը ներկայացնում է մատիտով sketch արած մեր օբյեկտը, thick pencil-ը, հաստ մատիտով նկարած օբյեկտը, բարակ մատիտով նկարած sketch thin pencil, solid wireframe-ը, որ մենք տեսնում ենք օբյեկտը համել wireframe-ը, ունենք unlit տեքստուրաները, որը տեսնում եք իրենից ներկայացնում է մեկ տեքստուրա, vertex-ներով ներկայացնելու preset-ը և wireframe-ը։ Այժմ ընտրենք default-ը և այստեղ մենք ունենք load, save և delete, այսինքն եթե մենք ստեղծում ենք որևէ մի render-ի տեսակ մեր օբյեկտի համար, մենք այն կարող ենք save անել և հետո ներբեռնել։ Այստեղ մենք ներքևը ունենք մակերևույթը, surface-ը, որը կարող ենք անջատել և միացնել, նա ունի ոճեր, solid, flat, constant, որը նույնպես ամեն մեկը ներկայացում է մակերևույթի համար։ Եթե մենք այստեղից ընտրում ենք constant-ը, մենք կարող ենք ընտրել գույն այս մեր մակերույթի համար և ներկայացնենք նրան այդ գույնով։ Եվ որ մենք ընտրում ենք unlit տեքստուր, այստեղ նաև կա տեքստուրայի ձևերը, դուք տեսնում եք, որ մենք կարող ենք ընտրել, որոնց հետ մենք հետո ձեր հետ կծանթանանք, և այստեղից ամեն մի այս հատկությունը նաև ունի տեքստուրայի ձևեր, թե դուք նայած ինչպես եք ներկայացնում, այստեղից կարելի է բացել տեքստուրան, օրինակ եթե մենք սքեչով ենք աշխատում, օբյեկտը ընտրել ենք, որպեսզի ներկայացվի սքեչով, և համապատասխան ամեն օբյեկտ ընտրելիս, եթե նա ունի որևէ հատկություն տեքստուրայի, մեր մոտ այն կբացվի։
Ընտրենք solid, այժմ ընտրենք lines, գծեր, դուք տեսնում եք, որ այս գծերի ներկայացումն է, որոնք ունեն նաև գույն, եթե մենք անջատենք surface-ը, դուք կտեսնեք այս մեր կարմիր գծերը, որով ներկայացում է մեր օբյեկտը, մենք կարող ենք ընտրել նրա համար նաև նույնպես ոճը, կարող ենք ընտրել նրա հաստությունը և կարող ենք ընտրել անկյունը, որով որ ներկայացված են այդ գծերը. Եթե մենք օրինակ այստեղից ընտրենք կոնստանտը և այստեղից ընտրենք line illustration-ը, դուք կտեսնեք, որ այստեղ մենք կարող ենք փոխել գծերը և այստեղ նաև կարող ենք փոխել այդ անկյունը, որով որ ներկայացվում են մեր այդ գծերը. Դրանից ներքև մենք ունենք points-ը, այսինքն կետերը, եթե նրան մենք ակտիվացնենք, դուք կտեսնեք, որ մեր օբյեկտի վրա կայտնվեն այս կետերը, որոնք ներկայացնում են մեր օբյեկտի այդ wireframe-ի հատման vertex-ների կետերը. Մենք կարող ենք փոխել նրան չափերը, կարող ենք փոխել նրանց գույնը և կարող ենք փոխել նրա ոճը, ընտրելով համապատասխան ոճ, որը կցանկանանք։ Դրանից ներքև մենք ունենք liner as colors, եթե մենք այժմ միացնենք գծերը և անջատենք surface-ը, այսինքն մակերևույթը, որպեսի չունենա մեր օբյեկտը, մենք այժմ անջատենք այս գծերը, դուք կտեսնեք, որ մենք հիմա տեսնում ենք հետևի պատի wireframe-երը, այս կարգավորումը անջատում միացնում է նրանց տեսանելիությունը, անջատում է ետին մասի ներկայացումը, backface-երը, ստեղ մենք կարող ենք տալ liner as colors, որը, եթե մենք հիմա միացնենք surface-ը, և անջատենք միացնենք liner as color-ները, եկեք point-ներն էլ փոխենք, այստեղ փոխենք նաև գույնը, ապա մենք, երբ որ միացնում ենք liner as colors, այս գույնները համապատասխանացվում են ըստ մեր բեմի, այստեղ այս վանակում եկեք այժմ նորից ընտրենք solid-ը, անջատենք գծերը և կետերը, backface-երը, նաև այստեղ liner as colors մենք կարող ենք անջատել միացնել ստվերը, որը դուք տեսնում եք այստեղ, և այժմ այս վիճակում եկեք այստեղ ակտիվացնենք cross-section-ը, cross-section-ը թույլ է տալիս մեզ աշխատել օբյեկտի հետ, այսինքն դա հարթություններ են, որոնք կարող են կառուցվել X, Y և Z առանցքներով. Եթե մենք օրինակ ընտրենք Y առանցքը, այստեղ մենք ունենք X և Z առանցքները և անկյունը, որով մենք կարող ենք թեքել մեր հարթությունը, դուք տեսնում եք ստեղծել ենք հատույթ, ինչպես X ուղղությամբ, այնպես էլ Z ուղղությամբ, նաև այստեղ ունենք offset, այս հատույթը կարող է ներկայացնել ինչպես Y, X, եթե մենք հիմա փոխենք offset-ը, դուք կտեսնեք, որ մենք ունենանք հատույթը, և այստեղ կա apply, եթե մենք սեղում ենք apply, Photoshop-ը մեզ ասում է, որ եթե մենք ունենք որևէ անիմացիա կամ այլ էֆեկտներ մեր բեմում, նրանք կկորչեն, և այս supply-ից հետո մենք արդեն կունենանք մեր պատրաստի օբյեկտը առանց այդ հարթության, անենք Ctrl-Z, վերադառնանք մեր հարթության տեսքին և տեսնենք այստեղ ինչ կարգավորումներ, ստեղ մենք ունենք plane-ը, որ փակում բացում է այս հարթությունը, ունենք նրա գույնը կարգավորելու և թափանցիկություն, բացի դրանից մենք ունենք intersection, որը մեզ ցույց է տալիս այդ հատույթի օբյեկտը, որտեղ կտրվել է նրա եզրերի գույնը,
որը մենք նույնպես այստեղից կարող ենք փոխել ըստ մեր ցանկության։ Ստեղ մենք ունենք side A եւ side B, այսինքն այս մի մասը եւ B մասը, աջ եւ ձախ մասերը, որը մենք կարող ենք այստեղից փոփոխել, նայած որն ենք ուզում պահպանել եւ աշխատել։ Եվ եթե մենք այստեղից ընտրում ենք side A, ստեղ մեր մոտ ակտիվացված է surface-ը, եթե մենք ընտրենք side B, դուք կտեսնեք, որ մենք չենք տեսնում այժմ B մասը, քանի որ այստեղ ակտիվացած չի surface-ը։ Եթե մենք ակտիվացնենք surface-ը, մենք կարող ենք այստեղ փոխել նրա ձևը։ Եվ հիմա եթե մենք անջատենք A side-ը, A մասը, ապա մեր մոտ դուք կտեսնեք, որ չի լինի ձախ մասը։ Սա թույլ է տալիս մեզ անել կտրվածքներ եւ աշխատել այդ կտրվածքների հետ, որից հետո վերջում, եթե ցանկանանք, կարող ենք տակ apply եւ դուք տեսնում եք, քանի որ ընտրած էր այժմ ձախ մասը, մեր մոտ պահպանվեց ձախ մասը։ Սա B-ի, այսինքն C-ի հատկություններն են հիմնական, որը մենք կարող ենք օգտագործել Photoshop-ում։